LA patient judge Marina Bilberian. Մրցանակաբաշխության կազմակերպելու և իրականացնելու համար։ Հպարտ եմ կրքին գտնվել այս բեմահարկում և լինել այս բացարձակի իրադարձության մասնակիցը և այսպես։ Երիկ։ Եվ այսպես մեզ միայն ձեր ծափորությունների ներքո ես ու Մարինան կասենք, թե ով է մեր առաջին մրցանակակիրը։ Շատ բարձր ծափորում ենք։ Presenting this evening in a category of the Song of the Year. And the award goes to, are we ready? Usha Hima. Armo! Բարի երեկո։ Շնորհակալ եմ բոլորիցը։